գիտական միտքը տարերի վեր ազգային նկարագիր է եղել հայ ժողովրդի կյանքում, բնորոշել և ճանաչելի դարձել մեր տեսակը ողջ աշխարհում։ Միջազգային գիտաժողովները հզոր ազդակ են գիտական համաչափ զարգացում ապահովելու, գիտակրթական լավագույն ավանդույթները պահպանելու և զարգացնելու համար։ Այս համատեքստում հոկտեմբերին Գորիսում մեկնարկեց դեֆորմացվող միջավայրերի փոխազդեցության դինամիկայի պրոբլեմները խորագրով 9-րդ միջազգային գիտաժողովը, նվիրված Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի հիմնադրման 75-ամյակին։ Այն կազմակերպել են Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության նախարարությունը, Հայաստանի Հանրապետության Տեսական և Կիրառական Մեխանիկայի ազգային կոմիտեն, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Մեխանիկայի ինստիտուտը, Ռուսաստանի Դաշնության Գիտությունների ազգային ակադեմիայի Յուրի Իշլինսկու անվան Մեխանիկայի պրոբլեմների ինստիտուտը, Գորիսի Պետական համալսարանը, Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանը, Արցախի Պետական և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանները։ Կոնֆերանսին մասնակցում էին կրթության և գիտության ոլորտի առաջավոր ներկայացուցիչներ, ինչպես Հայաստանից և Արցախից, այնպես էլ գիտնականներ Ռուսաստանից, Ֆինլանդիայից, Բելոռուսից և Ուկրաինայից։ Միջոցառումը, որը այս օրերին իրականացվում է Գորիսում, մի շարք կազմակերպությունների կողմից նախաձեռնող և հայաստանյան և նաև նախկին սովետական միության գիտական կազմակերպությունների կողմից, դա պարբերաբար իրականացող գիտաժողով է, որը հիմնականում վերաբերվում է դեֆորմացող միջավայրերի փոխազդեցության դինամիկայի արդի խնդիրներին։ Այդ խնդիրները շատ հետաքրքիր են տեսական և կիրառական մեխանիկայի, մաթեմատիկայի առումով, և այս թեմաների շուրջը քննարկումները տեղի ունենում տարբեր տեղի, այդ թվում նաև Գորիսում։ Կոնֆերանսը, որը իրականացվում է, 9-րդն է հաշվով, և սկսվել է կոնֆերանսների իրականացումը 1984 թվականին, որտեղ տարիներին սովետական միության գիտնականների և հատկապես հայ գիտնականների կողմից, որոնք ապրում էին և Ռուսաստանում, աշխատում էին ակադեմիական համակարգերում, բուհական համակարգերում, համագործակցելով հայաստանյան ակադեմիական և բուհական համակարգի հետ, կազմակերպել են այս միջոցառումը 1984 թվականին սկսած, և այսպես պարբերաբար 3-4 տարի մեկ այս գիտաժողովը իրականացվում։ Սա հերթականն է, որի մասնակցում էին Ռուսաստանի Դաշնության մասնակի գիտնականները, Ուկրաինային, Բելառուսիայի, մի շարք քաղաքների մասնակիցները, իհարկե Հայաստանի Հանրապետության մեխանիկոսները, ակադեմիայի և բուհական համակարգում աշխատողները, որ հետաքրքրված են այս խնդիրը։ Համաժողովը հետաքրքիր է նաև այն առումով, որ բավական շատ երիտասարդ մասնակիցներ էին մասնակցում, դա կարևոր է։ Մասնակցում էին նաև մարտակերտ ուսանողները, որ հույս ունենք, որ հետագայում նաև ոչ միայն պասիվ մասնակցեն, այլ նաև կարող են լինել ակտիվ մասնակիցներ։ Թեմատիկան հետաքրքիր է, աշխատանքները ընթանում են և ընդհանուր պլենար նիստերով և նաև բաժանմունքային և ստենդերի տակում։ Հույս ունենք, որ արդյունքում մենք ունենանք մի հետաքրքիր ևս մեկ միջավայր գիտական, որը իր նպաստը կբերի գիտության հետագա զարգացմանը։ Խնդիրը կարևոր է մեզ համար, Գորիս Պետական Համալսարանի, որտեղ մենք համակազմակերպիչ ենք և որպես նաև հյուրընկալող կողմ մեր պարտականությունները, պարտավորությունները ավելի մեծ են ասել։ Եվ փորձում ենք ամեն ինչ անել, որ մեր հյուրերը բացի գիտական հետաքրքրությունից, գիտական քննարկումներից կարողանան նաև տեսնել, շփվել այն մշակութային ժառանգության հետ, որը Սյունիքում կա, և դա շատ-շատ։ Ծրագիրը կառուցված է այնպես, որ նաև հետաքրքրությունը լինի նաև ճանաչողական։ Հնագույն ժամանակներից Սյունիքի մարզը եղել է գիտակրթական մտքի ծանրակշիռ կենտրոն, որտեղից գիտության լույսը տարածվել է ամբողջ Հայաստանում։ Այս օրինակ գիտաժողովները խթանում են տարածաշրջանի գիտական ներուժը, այդ ոլորտում հաստատելով համագործակցության ու զարգացման նոր հնարավորություններ։ Գիտաժողովի կազմկոմիտեի համանախագահ, Գորիսի Պետական համալսարանի ռեկտոր, ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արտուշ Ղուկասյանը կարևորեց այն փաստը, որ գիտաժողովն այս անգամ ևս անցկացվում է Գորիսում
և հավաստիացրեց, որ ամեն ինչ արվել է ոչ միայն գիտաժողովի կազմակերպչական բարձր մակարդակն ապահովելու, այլ և մասնակիցների հանգիստը հետաքրքիր կազմակերպելու ուղղությամբ։ Գիտաժողովի առօրյան հագեցած էր։ Հայ և արտասահմանցի գիտնականների կողմից ներկայացվեցին լիագումար և բաժանմունքային 47 զեկուցումներ, ինչպես նաև 32 ստենդային զեկուցումներ, նվիրված մեխանիկայի արդի խնդիրներին, զարգացման միտումներին, ինչպես նաև հեռանկարներին։ Գիտաժողովները շատ կարևոր են գիտության զարգացման նոր ուղություններ, նոր ճանապարհներ որոնելիս։ Եվ ես գիտաժողովը մասնավորապես այստեղ հավաքված եմ նախկին սովետական միության և արտասահմանի տարբեր երկրներից գիտնականներ, որոնք իրենց ուսումնասիրությունները կիսվում են մեզ հետ։ Եվ մենք ենք մեր ուսումնասիրությունները կիսվում։ Դա և օգնում է մեր ստացած արդյունքներին քննարկելու և իմանալու, թե մեր արածը համաշխարհային մասշտաբով ինչ-որ բանի պետք է, թե չէ, և բացի դրանից նոր ուղություններ է առաջացնում, նոր ուսումնասիրման որը հնարավորություն անձեռում և համատեղ աշխատանքի միջոցով և այնպես։ Կոնկրետ այս գիտաժողովը բացի գիտական ուղղությունից, իր մեջ նաև ճանաչողական բնույթ է կրել։ Ինչու որտեվ Գորիսը կամ Զանգեզուրը դրա մեր Հայաստանի ամենագեղեցիկ անկյուններից է։ Հյուրերին, որ հրավիրում ենք, սովորաբար փորձում ենք ցույց տալ և Գորիսի և շրջակայքի գեղեցիկ վայրերը, անում ենք անգամ Լեռնային Ղարաբաղ, Շուշի եկեղեցին, Լեռնային Ղարաբաղի համալսարանը, որով միանգամից մարդկանց ասում ենք, որ Ղարաբաղը կա հասարակությունը, իրանք իրենց աչքով տեսնում են, իսկ երբ ինտելիգենցիան ինչ-որ բան գիտի է արդեն, բնականաբար իր շրջապատում այդ կարծիքը տարածում։ Դրա համար շատ կարևոր է այս գիտաժողովը և մենք աշխատում ենք ամեն երեք տարիներ անպայման անցկացնել այս գիտաժողովը։ Գորիսի համալսարանը խիստ կապված է մեխանիկայի ինստիտուտի հետ, այն առումով, որ մեր ինստիտուտի շատ աշխատակիցներ ժամանակին սովետական անգամ ժամանակահատվածում աշխատել են Գորիսի համալսարանում։ Գորիսի համալսարանում ստեղծվել է մեխանիկայի դպրոց, այդպես ասենք։ Գորիսի համալսարանը պետական համալսար է, և որը շատ մեծ նշանակություն ունի տարածաշրջանում երիտասարդության, կրթության և գիտության ուղղությունների հարցում։ Ցանկացած երկրի կայուն տնտեսական աճի հիմքը լավ կրթված և փորձառու մասնագետներն են։ Այս առումով լուրջ քայլեր են իրականացվում երիտասարդ գիտնականներին ներգրավելու ուղղությամբ։ Այս կոնֆերանսն աչքի ընկավ հատկապես մեծաթիվ երիտասարդ գիտնականների և ուսանողների մասնակցությամբ։ Սա շատ կարևոր միջոցառում է, որը անց է կացում 9-րդ անգամ։ Նրա ակունքները կանգնած են մեր հայտնի գիտնականները, Մոսկվայի պետական համալսարանի պրոֆեսոր Արտուր Սողոմոնյանը և Գյուսներ ազգային ակադեմիայի թղթակից անդամ Ալեքսանդր Բագդոևը, որ այդ տարիներին աշխատում էր նաև Գորիսի համալսարանում։ Եվ այս տեսակետից մենք դա շատ կարևորում ենք, որովհետև այս ռեգիոնը մեր պետության համար շատ կարևոր ռեգիոն է հանդիսանում, հանդիսանալով ինչ-որ իմաստով սահման և կապված է Արցախի հետ, և պատահական չի, որ ամեն անգամ այս գիտաժողովը շարունակում է իր աշխատանքը նաև Արցախի համալսարանում։ Այստեղ միշտ եղել են նշանավոր գիտնականներ, նշեմ օրինակ հենց մեր հայրենակից ակադեմիկոս Սամվել Գրիգորյանը, որը նաև Ռուսաստանի ակադեմիայի իսկական անդամ էր և աշխարհում ճանաչված նոր հայտնի գիտնական էր։ Եվ արտասահմանյան շատ գիտնականներ, որոնք հետաքրվում են այս բնագավառում և ունեն մեծ ներդրում։ Դա շատ կարևոր է նաև երիտասարդների համար, դա ասպիրանտներ, բարձր մագիստրատներ և այլն, որտեղ նախ ծանոթանում են այն մարդկանց հետ, որոնց աշխատանքներին հետ ինչ-որ հեռակագիտ են, և անձամբ տեսնում են այդ մարդկանց, շփվում են և նրանց խոսքը կարևոր է լինում նաև իրենց ապագայի համար։ Այստեղ ամփոփում են տվյալ բնագավառի հիմնական աշխատանքները, որոնք կատարվել են, և նոր ուղենիշներ, ինչ հարցերով պետք է օգտակար լինեն մեր ժողովրդին։ Այս գիտաժողովը նաև նշանավոր է նրանով, որ նա նվիրվում է մեր Գիտությունների ազգային ակադեմիայի 75 ամյակի։ Ակադեմիան հիմնադրվել է հայրենական մեծ պատերազմի թե ժողերին 43 թվականին, և մեծ դեր է խաղացել գիտության զարգացման բնագավառում։
Ակադեմիան ազգային հարստություն է, ստեղծված մեր ժողովրդի բազմաթիվ սերունդների մեր ջանքերով։ Եվ կարծում ենք, որ նա միշտ եղել է ուղենիշ գիտության բոլոր բնագավառներում և ակադեմիայում ստացված արդյունքների հետ են համեմատվել բուհական գիտությունը և միջճյուղային գիտությունները և այլն։ Այս տեսակետից ևս ազգիտաժողով ունի այնպիսի կարևոր նշանակություն։ Գիտական քննարկումներից զատ կոնֆերանսի մասնակիցների համար կազմակերպվեցին էքսկուրսիաներ դեպի Գորիսի տեսարժան վայրեր։ Արտասահմանցի գործընկերները այցելեցին Տաթև վանական կենտրոն, ծանոթացան մեր ժողովրդի հոգևոր և մշակութային արժեքներին։ Հազարամյակների խոհեմությամբ քարեղեն աղոթքի պես երկինք առաքված մեր վանքերն ու տաճարները վկայում են այն իրողության մասին, որ մեր արմատները հոգևոր զորությամբ են խարսխված մայր հողին։ Այցելության հաջորդ վայրը Խնձորեսկի ճոճվող կամուրջն էր, որը կառուցվել է 2012 թվականին։ Կամրջից բացվում է գեղեցիկ տեսարան դեպի ձորը, որտեղ գտնվում է Սուրբ Թադեոսի գեղեցին, որի բակում թաղված է Մխիթար Սպարապետը։ Կամրջի մյուս ծայրում քարանձավային քաղաքն է իր բազմաթիվ տուն քարանձավներով։ Не первый раз принимаю участие в этой конференции, вот, уже, наверное, четвертый или пятый раз, тяжело посчитать, но вот в самом Горисе первый раз, первое, что поражен окружающей живописной природой, вот она очень впечатляет. Сама конференция, она, как всегда, на высоком уровне, вот, как и все остальные, и всегда с радостью принимаем участие, считаем, что это очень качественная апробация наших научных результатов, ну и знакомимся с новыми результатами армянских ученых, чьи работы мы тоже очень ценим. Принимали участие, выступали с докладами, слушали. Они посвящены решению актуальных научных проблем нашей области. В общем-то, мы поделились своими знаниями и обогатились новыми. Это очень ценно для нас. Գորիսի պետական համալսարանը հիմնադրվել է 1967 թվականին։ Կեսդարյա պատմություն ունեցող կրթօջախը այսօր լուրջ ասելիք ունեցող հաստատություն է։ Բուհի ստեղծումը Գորիսում բարձրագույն կրթությամբ որակյալ մասնագետներով տարածաշրջանը ապահովելը ի սկզբանե նպատակ է հետապնդել տարածաշրջանից երիտասարդության արտահոսքի կանխման, Արցախի հետ կապի ամրապնդման և բնակչության հասարակական քաղաքական գիտակցության ակտիվացման։ Համասարանը հենց այն է, որ տարբեր ուղություններով ինքը պետք է կարողանա համախմբել մասնագետներին։ Մենք ունենում ենք գիտաժողովներ տարբեր նեղ մասնագիտական ուղություններով, ավելի լայն է միջազգային ասպարեզումներ համագործակցության։ Վերջի տարիներ ունեցել տասնյակ այսպիսի միջոցառումներ, որտեղ մասնակցել աշխարհի տասնյակ երկրներից մասնագետներ։ Հիմնականում Erasmus Plus ծրագրի շրջանակներում մենք ունենում ենք տարեկան մի քանի այսպիսի համաժողովներ, որոնք շատ բարձր մակարդակով են անցնում, մասնակցում են տարբեր երկրներից մասնագետներ, մասնակցում են Հայաստանի բուհերի ներկայացուցիչների, նաև ծրագրի կատարողները։ Այս պահին մեր երեք մասնագետներ գտնվում են արտասահմանում, մասնակցում են արդեն մեր անունից այնտեղ գիտաժողովներին, և սա բուհական առօրյա է, որը անընդհատ պետք է լինի։ Մյուս կողմից նշեմ նաև, որ հետաքրություն և աշխուժություն կա նաև կրթական համակարգում, իր ամբողջության մեջ վերցրած, մենք փորձում ենք կրթական համակարգը նաև մասնագիտական ուղղվածությունները համապատասխանեցնել այսօրվա կարիքներին և ընտրել այնպիսի մասնագիտություններ, որոնք ռեգիոնի համար, մարզի զարգացման համար կարող են լինել կարևոր։ Պատահական չէ, որ մենք միջազգային ծրագրեր ենք կատարում, որտեղ ուղղությունը տանում է դեպի տուրիզմի զարգացումը Սյունիքի մարզում։ Եվ մենք ունենք ծրագիր միջազգային և կրթական ծրագիր արդեն ներդրել երկրորդ տարին է, մագիստրոսական ծրագիր տուրիզմի կառավարման։ Իրականացնում ենք Հայաստանի երկու բուհերի հետ միասին, դա տնտեսագիտական համալսարանը, ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանը և նաև միջազգային այլ բուհերի հետ միասին, որը կոորդինացում է Վալենսիայի համալսարանը։ Այնպես որ փորձում ենք բոլոր ուղություններով
եւ բոլոր մասնագիտական առումով պահպանել եւ ակտիվությունը եւ նաեւ զարգացման հեռանկարներ նախանշել հաշվի առնելով ռեգիոնը։ Ռեգիոնը շատ հարուստ է մշակութային առումով եւ տուրիստական հետաքրքրությունը ներկայացնում, պետք է ունենանք բարձր որակի մասնագետներ կադրերը, որոնք կապահովեն այդ ամենը։ Սա մեր կրթական համակարգի առաջին խնդիրներից մեկն է, ապահովել ինֆրաստրուկտուրան, ապահովել զարգացումը բոլոր առումներով։ Եվ համասարան այդ առաքելությունը ունի, ինձ թվում է, ինքը բարձր մակարդակով կատարում է և կկատարի, կշարունակի կատարի։ Հայ ժողովրդի բազմադարյան արժեհամակարգի ամենազորեղ և ամրագործյունը կրթությունն է։ Հայության մտավոր կենտրոն Գորիսը իր բերրի հողուջրով, չքնաղ բնությամբ և անկրկնելի գեղեցկությամբ իր մնայուն դերակատարումն է ունեցել հայ ժողովրդի կյանքում, կրթության լույսը ճարագելով նաև այլ երկրներում։